Ռիորդից աբաձի սախալովբի սայաստրատոր կոնկուրսի թպիլիշի շեսարչևի տորի ուրկը դայից գողոնիս եպիս պերվել է տապսի ախալ դզրդամոսիտոսըպիս մոսմենա դայի մարդա։ Կոնկուրսի խալովնեպիս հատադեմիս օրգանիզեպիս Կոգից աբադի սախելովի սիմղերիս կոնկուրսի ուկա մեորը դիմարդեպա։ Կոնկուրսի մոնածիլ է ազզամետի բավշուտան ժիուրիմ թույս բոլոմտը սաղուկատեսոյը բյունդա շիարչիոս։ Չույն կատեղծգուտ է տրայս մի վիծղեպուլի ռեպերտուարի բատոնի գոգիս, Սանամ շեսարչևի տորի գայի մարդեպոտը զոգի երդմա մոստավլեմ ռեպետիցիս գավլաց մուաստրով։ Ձալիան գույնդարով կավի մարջոտ, ավիցի, նախոտ, վիցիտրով ձալիան ձլիերիտ ալղայիքն է բացելս, նախոտ, դու կահում գալդևից ձալիան գավի խատեպա։ Մեր ունդահումքերով լիլի կոնենսատիս տպիլությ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 ու Որի ասակովրեմի կատեգորի է պոս էկուսիտան թորմետ ամդետ է ծամետինան ծղամետիս ճատուլիտ։ Նու ռեպերտուար է ծրատքովոնդը դա կոնգրետ է բուլի է, միտոմ ռոմիկ պիրոլ տուրշ իմխերը պայերտիս իմխերը ակապելան մունածի� Իրվելի շեսարչևիտ ուրի դախուրուլ կարս միղմա գայի մարդա, կոնկուրսանտեպ զեմետատ շոբլեբի խելապնեն։ Ներվուլում, թե միտարով իրվելի կոնկուրսի է, չու են թիստավ նիշնելովանի է։ Պիրուելի տուրիս հերտադերտի ժիուրիստավրի պրոյոքտիս որգանիզատորի Վալերիան շիուկաշույլի իղո։ Հոգործ մուսիկոսի ացխադեպցր թուլի աշի արջիոս այուկատեսովի իմքոյղ անաշի սատաց գվելադա գվելապերիմ գերիս։ Իրոլ տորշի գամարջոպուլ կոնկուրսանտեպս ծամետի իվնիս Սվաժա ազարաշվիլի տակ ախաց աբաձեմ է ուսմենեն։ Կալա կոնցերտի տա լաուրիատեպիս դաջիլ դոյուբակի 28 իվնիս թումանիշվիլի սախալուբիս թիատրիս ծենազեկա իմարդեպա։